Պոլիտեխնիկական համալսարանի անոթաչու թռչող սարքերի ուսումնական նորաբաց լաբորատորիայում կարելի է մեծ ճշգրտությամբ հետևել, թե ինչպես է մեքենան ենթարկվում հրահանգներին և ինչպես է տեղաշարժվում նախանշած կոորդինատներով, անգամ միլիմետրի ճշգրտությամբ։ Սարքերի համար ոչ միայն հեռակառավարման վահանակներ են ստեղծվել, այլև վերահսկողության ուլտրակարմիր հաղորդիչների համակարգ։ Վահանակը արձակում է ինֆրակարմիր ճառագայթներից, թռչող սարքը արտացոլում է դրանք։ Այդ արտացոլանքով կարելի է հետևել ամբողջ սարքի և դրա յուրաքանչյուր մասի տեղաշարժին։ Նորաբաց կենտրոնի գիտական մասով պատասխանատու Օլեգ Գասպարյանը մանրամասը ներկայացնում է նորաստեղ սարք գերհնարավորությունները և առավել պատկերավոր դարձնելու համար զուգահեռներ անցկացնում հայտնի ավատար ֆիլմի ստեղծման տեխնիկական հնարավորությունների հետ։ Դուք բոլորը տեսել եք ավատար Կինգ Կոնգ, այդ ամբողջ անիմացիան արվել էր Վայկոն համակարգի այդ օգնությամբ։ Այս գաղափարը հղալու պարագայում մենք նկատի ենք ունեցել, որ բարձրորակ մասնագետների պատրաստման գործընթացը այնպիսին պետք է լինի, որը պետք է ուղղորդված լինի նաև երկրի պաշտպանունակության ամրապնդմանը։ Նորաբաց կենտրոնի առաջին հյուրն ի դեպ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն էր, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի կենտրոնում Հանրապետության ղեկավարը զննել է նախագծման և հաշվարկների համար հզորությունները, ինչպես նաև ուսումնասիրել թռչող սարքերի համար նախատեսված տաղավարը։